Տվյալ տոնայնության ազգակից են համարվում այն տոնայնությունները, որոնց տոնիկական եռահանչումները մտնում են հենց այդ տոնայնության մեջ։ Եկեք օրինակով տեսնենք, որպեսզի ավելի պարզ եւ հասկանալի լինի։ Եկեք վերցնենք դո մաժոր գամման եւ տեսնենք, որ տոնայնություններն են առաջին կարգի ազգակից հենց դո մաժորին։ Դո մաժոր գամմայի յուրաքանչյուր աստիճանից կառուցում ենք եռահանչումներ, սա դո մաժոր տոնիկական եռահանչումն է, երկրորդ աստիճանից ստացվում է ռե մինոր։ Ռե մինորը ազգակից է դո մաժորին։ Երրորդ աստիճանից կառուցենք տոնայնություն, ստացվում է մի մինոր։ Չորրորդ աստիճանից կառուցում ենք տոնայնություն, սա սուբդոմինանտան է, բնականաբար ազգակից է դո մաժորին, ֆա մաժոր։ Սա դոմինանտան է, սոլ մաժորն է, որը կրկին ազգակից է դո մաժորին, լա մինոր։ Լա մինորը զուգահեռ տոնայնությունն է դո մաժորի։ Եվ 7-րդ աստիճանից կառուցվող եռահանչությունը փոքրացրած է, ոչ մաժոր է, ոչ մինոր, հետևաբար 7-րդ աստիճանում տոնայնություն չկա։ Ինչպես գիտենք, դո հարմոնիկ մաժոր ունի լա բեմոլ։ Հետևաբար սուբդոմինանտային ունենք եւ ֆա մաժոր, եւ ֆա մինոր։ Առաջ է գալիս նոր տոնայնություն, ֆա մինոր սուբդոմինանտայից։ Ուրեմն ստացվում է այսպես. դո մաժորի առաջին կարգի ազգակից տոնայնություններն են, սուբդոմինանտան իր զուգահեռ մինոր տոնայնությամբ, դոմինանտան իր զուգահեռ մինոր տոնայնությամբ, դո մաժորի զուգահեռ տոնայնությունը լա մինորը եւ նաեւ սուբդոմինանտայի մինոր տոնայնություն, այսինքն ֆա մինոր 6 տոնայնություն է ստացվում։ 1, 2, 3, 4, 5, 6։ Ուրեմն դո մաժոր ունի 6 առաջին կարգի ազգակից տոնայնություններ։ Իսկ հիմա վերցնում ենք լա մինոր տոնայնությունը, բոլոր աստիճաններից, ինչպես մաժորում, կառուցում ենք եռահանչումներ։ Երկրորդ աստիճանից կառուցվող եռահանչությունը փոքրացրած է, ուրեմն այստեղ տոնայնություն լինել չի կարող։ Երրորդ աստիճանից կառուցվող տոնայնությունը դո մաժորն է, ազգակից է լա մինորին։ Չորրորդ աստիճանին ռե մինորն է, սուբդոմինանտան է։ 5-րդ աստիճանից դոմինանտան է, որը կրկին ազգակից է լա մինորին, իդեպ դոմինանտան ունի եւ մաժոր եւ մինոր, ինչու՞, քանի որ հարմոնիկ լա մինորը ունի սոլ դիեզ։ Ուրեմն մի սոլ սի, մի սոլ դիեզ սի, երկու տոնայնություն կա դոմինանտայում։ 6-րդ աստիճանին ֆա մաժոր, 7-րդ աստիճանին սոլ մաժոր։ Ուրեմն ստացվում է լա մինորի ազգակից տոնայնություններն են, լա մինորի զուգահեռ տոնայնությունը դո մաժոր, սուբդոմինանտան մինորը իր զուգահեռ տոնայնության հետ ֆա մաժորի, մի մինորը դոմինանտան իր զուգահեռ տոնայնության հետ սոլ մաժորի հետ, ինչպես նաև հարմոնիկ դոմինանտան, ահա։ Ստացվում է 6 տոնայնություն, 1, 2, 3, 4, 5, 6։ Ահա, խնդրեմ, սա էլ լա մինորի առաջին կարգի ազգակից տոնայնություններն են։ Դո մաժորի ազգակից տոնայնություններն են, իր զուգահեռ տոնայնությունը լա մինորը, դո մաժորի սուբդոմինանտային տոնայնությունը ֆա մաժորը իր զուգահեռ մինոր տոնայնությամբ ռե մինորով, ֆա մաժորի զուգահեռ տոնայնությունը ռե մինորը, դո մաժորի դոմինանտան սոլ մաժորն է իրեն ազգակից, սոլ մաժորը իր զուգահեռ մինորով մի մինորով, ինչպես նաև դո մաժորի հարմոնիկ տոնայնությունը, այսինքն ֆա մինորը։ Լա մինորի ազգակից տոնայնություններն են, իր զուգահեռը դո մաժորը, լա մինորի սուբդոմինանտան ռե մինորը, սուբդոմինանտայի զուգահեռ տոնայնությունը ֆա մաժորը, լա մինորի դոմինանտան մի մինորն է, մի մինորի զուգահեռ տոնայնությունը սոլ մաժորն է, ինչպես նաև լա մինորի հարմոնիկ տոնայնությունը մի մաժորը։ Եթե ունեք հարցեր, գրեք եւ բաժանորդագրվեք։